Պաշտպանության նախարարությունում կայացած խորհրդակցությանը մասնակցել է Հայաստանի գլխավոր դատախազը։ Քննարկման թեման գնումների ոլորտում չարաշահումներն ու թափանցիկ մրցույթների անցկացումներ։ Սեյրան Օհանյանը նշել է մինչև այժմ կատարած աշխատանքի մասին, չի շրջանցել նաև թերացումները։ Գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը զինված ուժերի նյութատեխնիկական ապահովման ոլորտում օբյեկտիվություն և արդարություն ապահովելու համար առաջնային է համարել հովանավորչության բացառումը։ Ցանկացած անօրինական միջամտությունից, զերծ պահենք մեր բանակը արաբարում երևույթներից, ինչպիսին հովանավորությունը և կորուպցիան։ Սեյրան Օհանյանը և Գևորգ Կոստանյանը հանձնարարել են գնումների գործընթացի վերահսկողության ուղղությամբ կազմել աշխատանքային համատեղ ծրագիր։ Լիաննա Ներսիսյան, ժամը լրատվական։